Շնորհակալություն հարգելի խորհրդարան, հարգելի կառավարություն, ես հարցը սարակ ձևակերպեմ, որ հասնեմ պատասխան ստանալ։ Ուրեմն կառավարությունը սեպտեմբերի 2-ին որոշում է կայացրել Վանաձորին 160 միլիոն դրամ գումար հատկացնել Մարզպետարանի միջոցով և նշված է, որ Վանաձորի ֆինանսական վիճակի բարելավման համար է այս գումարը հատկացվել։ Գիտեք, Վանաձորում նախընտրական քարոզարշավ է և տեղի հանրապետական ներկայացուցիչները դա ներկայացնում են որպես իրենց ձեռքբերումը և ներկայացնում են, որ աշխատավարձերը կվճարվեն այս գումարով, մինչդեռ 4 ամսվա աշխատավարձի վճարելու խնդիր կա։ Նախ հետարքիր է, թե գումարը ինչի համար է տրամադրվել, որովհետև որոշման մեջ նշված չէ, և երկրորդը, արդյոք այդ 4 ամսվա աշխատավարձերի խնդիրը կարող է լուծվել, թե հնարավոր է նաև հավելյալ գումար հատկացնել։ Նաև սա հետ կապված ասեմ, որ վարչապետ Հովիկ Աբրահամյանին այն ժամանակ ես նույնպես դիմել էի, և սրա հետ կապված կարծում եմ, այս շահարկումը ակնհայտ անտեղի է, այնտեղ դա որպես նախընտրական ձեռքբերում ներկայացնելու առումը, որովհետև առաջին հերթին պետք է հարց առաջանա, թե ոնց է 4 ամսվա աշխատավարձի չվճարումը առաջացել, հետո դրա վճարումը ինչ-որ ձեռքբերում ներկայացնել։ Խնդրեի կառավարության հարցին պատասխանը, չգիտեմ որ նախարարն է զբաղվել։ Շնորհակալություն։ Տարածքային կառավարման և զարգացման նախարարի պաշտոնակատար Դավիթ Լոքյան։ Հանրապետական ասացիք, դիտարշնակները պատասխանեն, ճիշտ է, լարիր։ Արգարժան նախագահ, ազգային ժողովի, հարգելի պատգամավոր, ես կարծում եմ պրոցեսը շատ մենք թատերականացնում ենք, իրականության մեջ դա ներկայացնել ձեռքբերում չի կարելի, քանի որ նույն քաղաքը նախկինում ղեկավարելը նույն կուսակցությունը պատկանող քաղաքապետը և օբյեկտիվ և սուբյեկտիվ պատճառների արդյունքում քաղաքում ձևավորվել է բյուջետային որոշակի դիֆիցիտ։ Հիմնական պատճառը շուրջ 45 միլիոն դրամի համար աղբանության վճարների գանձում չի իրականացրել քաղաքապետը, համայնքը, այսինքն շուրջ ուրեմն 12 միլիոն դրամի մանկապարտեզնի վարձավճարներ չի գոյաց գանձվել, ապարկներից շատ փոքր մասը գանձվել, այսինքն քաղաքապետարանի գործնեությունը, որը մանրամասը ֆինանսական տեսակետից ուսումնասիրվել է նախարարության կողմից, այս բոլոր արդյունքները նկատելի են և դրա հետ կապված պետք է ուղումներ մտցվի գործնեության մեջ։ Ժամանակի ընթացքում նաև որոշակի մաս բյուջեից ավական ու համապատասխան փոփոխություններով օգտագործվել է որոշակի ճանապարհների բարեկարգման և 160 միլիոնի շուրջ 100 միլիոնը իրավմամբ ձևավորվում էր ուրեմն աշխատավարձերի բարձրացման հետ կապված վճարների, էլեկտրաէներգիայի և գազի սակագների փոփոխության։ Այս տարի մենք Վանաձոր քաղաքին հատկացրել ենք 65 միլիոնի դրամով լրացուցիչ օժանդակություն նախորդ տարվա 126 միլիոնի փոխարեն։ Ես կարծում եմ, որ պրոցեսի մեջ կա օբյեկտիվ մաս և սուբյեկտիվ մաս, իսկ քաղաքական շահարկումները դա կարծում եմ այստեղ հայտարարելու և այլ այն ընտրական պրոցեսը բերել խորհրդարանը ճիշտ չի։ Շնորհակալություն։ Էդվոն Մարոկյան, երրորդ խոսափող։ Պարոն նախարար, այնտեղ այդ կուտակված պարտքը և ստացված գումարը ներկայացվում է որպես իրենց լոբինգի արդյունք և ձեռքբերում, ես դրա համար եմ ուզում, որ դուք պարզաբանեք, և շնորհակալ եմ այդ պարզաբանման համար։